Շնորհակալություն, մարզվեցինք մի լավ եւ հիմա պետք է շարունակենք խոսել սպորտի աշխարհի նորություններից, որովհետեւ շատ շուտով օգոստոսի 5-ին տեղի կունենա համահայկական ամառային 8-րդ խաղերի բացման հանդիսավոր արարողությունը եւ այն լինելու է Գյումրիում, Մենք միշտ ասում ենք, առաջինը Գյումրի հետո։ Դուք ուզում եք դիգ լինի, խնդրություն ունեմ։ Սկատակում եմ իհարկե, բայց ամեն դեպքում մարզերում շատ լավ են նշել կամ նա մարզերում առասարակ ուշադրությունն ու ակտիվությունը բապ, այսպես ավելի բարձրացնել, բայց դրա կողքին էլ ախր խնդիրներ չեն լինում։ Միշտ լինում են պայմաններ։ Միշտ լինում են մարզերում միշտ մեկ ունեն գարուցի խնդիր, որ ընդառաջ գետրոնացել է բոլոր գարուցները Երևանի մեջ։ Միշտ մարզերում միշտ խնդիրներ ունենք։ Edal taşteri xintir oneng, amen desai xintir oneng, hiranos neru xintir oneng, bolor desai xintir oneng. Bayt men mist ports men haxtare et xintir ele, konem masam, aysingen e for astari Gyumri bidi aneng, men gunen mets xintir. 3 4 5000 6000 marzge for gnum en deg chen gara knel deg. Stivvatsenk deg abohovel edi gelni, voye mek deg vor chen gara asel imak, bayt Ստիված ենք դեղա բավել, որ իրգունը ժամը 10-10-ից հետո կամ 11-ից հետո հետ չդառնամ որտեղ։ Այդ խնդիր ունենք, մինչև այսօր ունենք։ Իրական մենք նշեցինք, որ բացման արարողությունն է լինելու Գյումրիում օգոստոսի 5-ին, բայց ինչպես են բաշխված նաև մրցույթային փուլերը, օրերը եւ արդյոք հենց մարզերում են լինելու են։ Մարզելուն լինելու են, բայց լինելու են 3-4 մարզի մեջ, դագավին վերջնական հստակ չէ, բայց հաստատ 3-4 մարզի մեջ լինելու են։ Բայց անհատական խաղերը ավելի լինելու են մարզերում, մի քանի հավաքական խաղ լինելու մարզերում մեջ, բայց մնացածը գետրոնցեն նորեն Երևանի մեջ։ Երևանում է լինելու։ Ուզենք թե չուզենք, որտեղ ունենք այդ խնդիրը։ Եվ հուսանք, որ մյուս արդեն 4-4 տարի անց այդ խնդիրները կամաց-կամաց կնվազեն համենայն դեպս համայնական խաղերի շնորհիվ։ Մենք ունենք երկու տարի անցալ ունենք, բայց ծմերային խաղեր ունենք։ Դե դա դրանք ծմերային են։ Ծմերային ավելի քիչ են գալիս, ավելի հանակը մարզիկներին։ Եթե փորձենք ամփոփել ամառային խաղերը եւ անդրադառնանք հետ հայացք նետելով արդեն 8-րդն է այս տարի, ինչպիսին է տարեց տարի հետաքրքրությունը մեր հայրենակիցների համահայկական խաղերին, արդյոք մասնակցության թիվը մարզիկների առումով մեծանում է, ներգրավվածությունը մեծանում է։ Դարվից տարի ավելանում են 100%-ով, ավելանում են։ Մենք առաջին անգամ որ սկսել ենք կոնկրետ թիվից չեմ կարող ասել, բայց հավանական 1000-ի շուրջ եղել է, բայց մեր 6-րդ խաղերն 100-ամյակի արդիվ ցեղասպանության մենք արդեն հասել ենք մոտավորապես 6500 արդիվ 4 տարի առաջ երբ որ Ստեփանագերդում մեր մի քիչ խնդիրներ կար այդտեղ մեր գարկ մարզներ չէին կարա հասնել Ղարաբաղ դրա համար 6000-ի շուրջ էր մի քիչ պակաս 2-3 հազար բայց գենթատեմ որ այս տարի 8-րդ ամառային խաղերը պետք է որ ռեկորդ տասնենք։ Հայտերը մինչև երբ կարող են ներկայացնել։ Մենք սկիզբը ժամանակ դվել ենք մինչև 1 հունիս, վերջացրեցինք 1 հուլիս, հիմա գալ 15 հուլիս վերջնական ժամը։ Իսկ մինչև 15-ը հուլիսի։ Այո։ Մենք էլ կարող ենք դիմել։ Ինձ թվում է ոչ։ Չէ, կարող եք հասած դեր լինելու եք։ Կարող ենք դիմել։ Անշուշտ, 15 հուլիս հələ 10 օր ունենք։ Չէ, ես նկատի ունեի դե դիմենք, բայց ոչ մարզաձևով մասնակցելու համար, այ դա պետք է հասկանալ։ Այդ մեծ կոկտեյն արդեն մասնակցելներին, գնանք այնտեղ ամեն ինչ կփորձեն։ Կտեսնենք ոչ կնի։ Մինչև իսկ տարիքային համանախապակում ունենք։ Ոչ։
Բոլորը կարող են։ Բարեպախտը բար չունենք դարիքային սահմանապակում։ Որտեղ այնտեղ համ պրոֆեսիոնալ մարզիկների համար կա հատուկ նախատեսված պայմաններ, համ սիրողական։ Նպատակը համահայկական խաղերուն մեր սփյուռքի երիտասարդները միացնել, կամ երիտասարդ կամ բոլոր ներկաները ներգալինեն սպավեն միասին համագերվեն մեր Հայաստանի քաղաքացիներ հետ։ Գլխավոր նպատակը դա է՝ հայրենիք սփյուռք միասին միասնություն։ Մենք գիտենք, որ ձեզ մոտ ժողովներ են տարվա կտրվածքով 1-2 անգամ համարեն դեպս լինում, երբ որ ամբողջ գարտնաժողովը այսպես հավաքվում է, կանոնների մեջ փոփոխություններ լինում են, չկան, կամ ավելանում են սպորտեր, սպորտաձևեր տարիների ընթացքում, թե ոչ։ Հաստատ լինում են, ամեն տարի նոր գեդեր լինում են, բայց նոր եմ դասեմ, նպատակը նույն է, մեծ վերնակերը նույն է, ներքին հաստատ փոփոխություններ կլինի, դեպի լավ, դեպի առաջ ընթաց վստահ կլինի։ Բայց եթե որ խաղերու նկատմամբ խաղեր մենք նոր են ավելացնում ենք, մենք ունենք այս տարի փորձեցինք աղջիկներու ֆուտբոլը ներգրավել, բայց մեր գաղտնակի հիման վրա հիմա փորձի շրջանդվել ենք այս տարի, եթե որ հաջողենք, վստահ որ 4 տարի հետո դեր ներգրավելու ենք։ Իսկ ընդհանրապես, եթե հաշվում ենք բոլոր մարզաձևերում կանանց աղջիկների ներգրավվածությունը ավելանում է, որովհետև միշտ այդ խնդիրը կա, երբ հատկապես սպորտում տղամարդիկ ավելի առաջատար դիրքեր են գրավում։ Շատ համաձայն չեմ ասի, բանի, վստահ որ դարբերություն կա, բայց ընդհանրապես մեր մոտ այդ խնդիրը չունենք։ Մեծամասնություն որ գալու են դղա աղջիկ համարյա համահավասար չափերով գալու են համարյա, բայց օրինակ բասկետի խումբ աղջիկների բասկետի խումբը շատ հետաքրքիր լինի, ոնց որ դուղոց բասկետի ֆինալը։ Շատ հետաքրքիր ֆինալներ կլինի աղջիկների եւ դուղոց։ Մենք խոսում ենք մարզիկների մասին, ովքեր գալու են իրենց հայրենիք, այս օրերին անցկացնելու են խաղերը, համահայկական խաղերը լինելու են մեզ մոտ, նրանք ծանոթանալու են բնականաբար մեր մշակույթին եւս մեկ անգամ, բայց միայն մարզիկները չէ որ գալիս են, նաեւ կամավորական թիմեր կան, որոնք միանում են եւ մեր հայրենակիցները Սփյուռքից կարող են որպես կամավորներ էլ միանալ, չէ՞։ Գամավորներ բարակային դակավի մենք դուրս են գամավորներ բան դուրս չենք բացել, բայց հավանական է, հիմա նոր առաջարկեցին, մտածենք եւ հաջորդ ժողովին գտնենք օրագարկ, որ գամավորական գարկ թուրալ բանակ, որ դուրսից ով որ գամավոր ուզում է կար միանալ, հաստեի գամավորներ միանա, խնդիր չունենք դրա մեջ, բայց մենք գամավորները զատ, մենք արդեն ամեն մեկ 10 հոգի մեկ գամավոր լինելու իրենց հետ, իրենց շփումները, բաները եւ իրենց ուղղությունները դալու, առավելա 14 օրվա մեջ մեկ օր ունենք մշակութային բաված, որ ամեն տարի 2-3 կետրոն դանում ենք մարզիկներում։ Իսկ այս անգամ արդեն ընտրված են այդ վայրերը, թե որտեղ են ցնել։ Դեռ ոչ։ Ընտրված են, բայց չենք բացահայտելու։ Հասկացա, որպեսզի անակնկալ լինի կարծես։ Այս ընթացքում, երբ որ Սփյուռքից գալիս են Հայաստան մեր հայրենակիցները, միասին համայկական խաղերի շուրջ, եսպես իրենց ուժերն են փորձում, շփվում, ծանոթանում, ընտանիքներ են երևի ձևավորվում, հա, կամ փորձում համայկական խաղերի շնորհիվ, որ նույնիսկ ընտանիքներ են ձևավորվում։ Դա չգիտեմ որ ճիշտ թվականին, բայց գիտեմ որ մեկ հատ վերնակիր գար համայկական խաղեր, համայկական բսակ, այսինքն բսակատություն 7 կամ 9 զույգ մեկ տարվա մեջ մեկ արդեն բսակատրել է։ Այսինքն միջին ստանդարտով ամեն համահայկական խաղերի ժամանակ 7-ից 8 ընթանիք ձևավորվում։ Եթե որ լոնգ երկարաշունչ նայենք, այո, գլնի ադիգա, բայց այդ մեկ տարի նույն ժամանակ եղել է, 15 օրվա մեջ եղել է դի։ Անտիր։ Պաստորեն գալիս ենք հայրենիք, գալիս ենք միասին ուժերն ենք փորձում, ծանոթանում, շփվում, գնում ենք մարզեր, գալիս ենք Երևան, նույնիսկ երկու շաբաթվա ընթացքում մեկ մշակութային ծրագիր էլ կա, թե ուր են գնում, ոնց են գնում։ Այդ ամբողջ օրը մշակույթին, պատմական մշակույթին է մեր դրամադրվում։ Վերջում էլ ոմանց բախտը ժպտում է, ընտանիք ենք այսպես սկսում կազմել, հետո տեղափոխվում ենք հայրենիք ու ապրում ենք հայրենիքում։ Ֆանտաստիկ, էլի չէ։ Դա ամենակարևորն է։ Պարոն Շարան, ինձ թվում է 4 տարի մեկը շատ երկար է, արդեն կարող ենք 2 տարի մեկ անել։ Դե ամառային զմերային 2-2 էլի։ Եթե որ ուզում ենք շատացնել հայացքը, պետք է։ Այո, այո, հայացքը շատացնելու համար է ասում։ Իրականում շնորհակալ ենք անչափ, որ ձեր առավոտը սկսեցիք մեզ հետ եւ մինչեւ օգոստոսի 5-ը վստահ եմ դեր առիթներ ունենալու ենք խոսելու համահայկական խաղերի մասին, ինչպես կանցնի բացման առողջությունը, ինչպես են անցնելու մրցույթային օրերը։ Այո, մենք շատ առիթներ ենք ունենալու, բայց առիթից օգտվենք մեր մեծ Սփյուռքին ողջունենք, որոնք որ շատ շուտով լինելու են արդեն հայրենիքում։
spasum ենք ձեզ, ուրախ ենք, որ նման համայկական խաղերի տեսքով հա կա հնարավորություն եւս մեկ անգամ հանդիպելու հայրենիքում։ Շնորհակալություն ձեզ, լավ օր ենք մաստոր։ Իսկ մենք սիրելիներս պետք է շտապենք արդեն խոսքը փոխանցենք մեր գործընկերներին, ովքեր որ կներկայացնեն ռոպեներ անց օրվա լրահոսը, բայց որից հետո նաեւ նրանք է խոսքը փոխանցեն մեզ, որ մենք էլ տեղեկացնենք ձեզ, հետաքրքիր տեղեկություններ։